Սթարնյուզը տեղեկացրել էր, որ Լիդուշիկը սիրելի ունի։ Երգչուհին պարբերաբար հրապարակումներ էր անում, սակայն այնպես, որ չերևա սիրելիի դեմքը։ Ահա այսօր Լիդուշիկը լուսանկար է հրապարակել նրա հետ ու հայտնել, որ սիրելին պրոդյուսեր Վահե Մարգարյանն է։ Վահեն Միացյալ Նահանգներում աշխատում է Գոռ Եփրեմյանի, Քրիստինե Պեպելյանի, Լենա Ղազարյանի և այլ հայտնիների հետ։ Առաջարկում ենք դիտել հրապարակումները և մի քանի այլ լուսանկար։